Հուլիսի 16-ի առավոտյան ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժինը հազանգած տղամարդը հայտնեց, որ գողացել են իր Օփելի գազաբալոնը։ Նույնաբովանդակ երկու հազանգ հնչեց նաև հուլիսի 17-ին։ Անձնական ունեցվածքի գողության վերաբերյալ հանցագործությունները բացահայտելու նպատակով քանաքեր Զեյթունի քրեական հետախույզները ձեռնարկեցին տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ։ Շուտով հայտնի դարձավ հանցագործությունը կատարելու մեջ կասկած ողի ինքնությունը։ Երևանում ապրող 31-ամյա տղամարդը բացատրական աշխատանքի շնորհիվ ներկայացավ ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Կասկածյալի հայտնելով բացի հիշյալ դեպքերից գողությունները կատարել նաև Երևանի այլ վարչական շրջաններում։ Հանցադրվագների հանգամանքները պարզվում են։